Շանթ հեռուստաընկերությունը և HD Production-ը ներկայացնում են։ Շատ կապրիզնի ժողովուրդ են, չէ՞, հղիկանայք, լասեք, հանելուկներով են, չէ՞, խոսում, որ ասում են, ես ինչ ես ուզում, ասված, ինչ, հետաքրքիր բան ասում, սա ֆանտազիայի ձոր ես տալի, ես իմ ինչքան փող ես ծախսում, գնում մի հատ հետաքրքիր, ասենք կոսմետիկայի կամ ֆեների նաբոր ես առնում, պարզվում է ինքը բուլկի էր ուզում չամիչով։ Հիմա նայում եմ ես նորաթուխ մամաներին, զարմանում եմ էլի շատ բաներ իրա։ Օրինակ, երեխեն խաղում ա բան, եկե սոսկեն պլտքեց, ընկավ գետնին։ Ընկավ սոսկեն, ընկավ, արա հասկացան, որ երեխեն չընկավ երկրորդը։ Ջուրը երաշխում են, ախտահանում բանում ա, լույսի տակ խոշի բան կպաշի նոր, դնում ա կես ժամ լացող, ղժացող երեխու վերա։ Իսկ մեր ժամանակ հիշում եք, սոսկեն պլտ ընկնում էր մաման ինչ էր անում։ Ես էլ քչում իրա փչելուց ավելի շատ բաներ կպնում սոսկին, քան ընկնելու։ Շատ դժվար տարիներ էր, հա, նորաստեղծ մամաներ, իմացեք, իսկապես։ Հիմա ձեզ ինչ կա, հիմա էլ ինչ ուտելիք սարքել, եթե պատվիրելը կա, ինչ աման լվալ, եթե պասուդա մոյկեն կա, ինչ ավել մավել, ինչ բուրդ չփխել, առոք փառոք ապրում եք, էլի, որ հանկարծ կնոջդ ասում ես, դե հիմա սաղ տեխնիկան անում, դուք ինչ եք անում, վարկյանական բերումը ամենաժելեզնի արգումենտը, ասում ա, դու գիտես ծննդաբերության ցավը ինչ ա։